Ողջույն քեզ սիրելի հայրենի, անգամ եւս քեզ կհրավիրեմ, որ միասնապար Աստծո խոսքը սերտենք։ Այսինքն միասին ասմենիկ բահը ունենանք։ Այսօր Գիրագի առավոտը անգամ եւս կհրավիրեմ քեզ, որովհետեւ Աստծո խոսքեն տեսնենք թե դերը մեզ ինչպես պիտի խոսի այսօր եւ հավատացեք սիրելիներ, ամեն անգամ որ Աստծո խոսքը կգարտամ, ամեն անգամ որ անոր Աստծո խոսքին վրա կխոգամ, կմտածեմ, այնքան ավելի կսկամ, որ իմ կյանքս թե հոգևորապես, թե ֆիզիկապես եւ թե մտովին ավելի առողջ եւ ավելի հանդարտ է։ Անորոման կհրավիրեմ ձեզ ամեն գիրագի, որ միասնապար սերներ Աստծո խոսքը սերնենք։ Մենք ինչպես գիտեք, սամոսները կսերնենք վերջերս, բայց միան սամոսներուն վրա չի պիտի մնանք, պիտի շարունակենք եւ այս օրերուն, որ Դագավին եկեղեցիները փակ են եւ Դագավին մեր եկեղեցին անորոշության մեջ է, որովհետև կսպասենք մինչև որ կառավարիչը եւ մինչև որ երկրի օրենքները հրամայեն, որ կարողանանք մենք խմբովին հավաքվել։ Բայց մինչև Աստծո պարգևանք որ գրնանք այսպես YouTube-ի վրա իրար հետ խոսակցել, իրար հետ Աստծո խոսքը սերտել։ Այսօրվա Սամոս 100-րդ Սամոսն է։ Այս 100-րդ Սամոսը հավանաբար ցեզի ծանոթ Սամոսն է, որովհետև Դավիթի Սամոսներեն մեկն է որ գրած է, երգերեն մեկն է, ես միշտ կուզեմ Սամոսներուն նայենք որպես երգեր։ Եվ իջեցեք պահման երգերը, ուրախ երգերը որ երգենք։ Այս Սամոսները մեծամասնություն ուրախ երգեր են, գովափանական երգեր են, Աստծո փառապանության երգեր են, եւ մենք կուզենք այդ երգերուն վրայեն անցնել եւ նայել թե Տեր այսօր մեզ ինչպես պիտի խոսի իր խոսքի միջոցով։ 100-րդ Սամոս կգարտամ եւ անգի հետ միասին սերեներ կխոганք, միասին գնայինք թե Տերը այսօր ինչ մեզ ինչ նորություն ունի իր խոսքեն։ Սամոս 103 Դավիթի Սամոսը երգերեն մեկն է, ինչպես որսի եւ այսպես կսկսի։ Ով իմանցս, օրհնե Տերը, այն ամենը որ իմ ներսիտիս է անոր սուրբան։ Ով իմանցս, օրհնե Տերը եւ անոր բոլոր բարերարությունները մի մոռնար, որ գկավի բոլոր անօրենությունները, կշշկե բոլոր իվանդությունները, կփրկեք ու կյանքդ ապագանութենե, ու կպսակեք ես ողորմությունով ու կթությունով, որ գլեցնեք ու ձերությունդ բարությունով ու կամանգությունդ արձիվի պես կնորոգվի։ Շատ գեղեցիկ Սամոսն է, եւ աս առաջին քանի մամարները վիդարնենք եւ միասնապար նայենք տեսիներ ինչ կսե Աստծո խոսքը այսօր մեզի։ Եվ իմ աղոթքս եւ մաղթանքս անե որ այս Սամոսները որ միասին կսերնենք օրհնությունը լան քեզի, որովհետեւ ինձի համար օրհնություն են, որովհետեւ սիրեներ ես չեմ ուզեր միան սորվեցնողը, լավ նաեւ ուզեմ սորվիլ եւ ամեն անգամ որ Աստծո խոսքին կդառնամ կսկամ որ երբ կսորվեցնեմ ես ալ կսորվիմ, որովհետեւ գիտեք սիրեներ, երբ որ Աստծո խոսքը մեջ կխորանաս, ինչ որ Աստծո խոսքեն գարնես, անիկա քեզի համար իբրև ուսուցիչ, իբրև հովիվ, իբրև տաստյարակ, իբրև սորվեցնող ցունալ կսորվիս։ Եվ Աստծո փառքուտան որ ինձի համար քոնի օրհնություն կլան այս Սամոսները եւ այս Աստծո խոսքը սերդելը ամեն գիրագի ցես հետ միասին։ Գուսան որ սիրեներ աշուշ յետպացին մեր եկեղեցիները եւ կարողանանք իրար կողքալ, որովհետեւ Ուկրաինա է, որ մենք պետք է իրար հետ հավաքենք։ Բայց մինչ այդ այո շենքերը փակեն իրար հետ ֆիզիկապես չեն կրնալալ, բայց բարգուտամ որ Աստված այս արիտը ստեղծած է եւ ասկիդությունը առաջացած է, որ մենք կրնանք հազարավոր մղոն անտին իրար մեջ լալով կրնանք իր ցայնալսել եւ իրար հետ հաղորդակցություն ունենանք։ Այսօր ես օրինակ Եմար Գաբրիմ հոս Լաս Վեգաս նվադայի մեջ եւ կրնամ մինչեւ իմ աշխարհի 4 կողմ գտնվող եղբայրքուրես Լիբանան, Սուրիա, Հալեբ, մեր բոլոր հարազատները ուրվորեն հայրենիք, Ղարաբաղ գրնան միասին Աստծո խոսքը լսել։ Անորոշ Աստծո բարգուտան այս առանձնաշնորհին համար, որ ունին։ Անգլերենով technology գսեն։ Հայաստանցի մեր եղբայրները տեխնոլոգիա գսեն։ Դա պետք է տեխնոլոգիա։ Չեմ գրում meg եթե գրնա հայերենը գտնել տեխնոլոգիին հայերեն ինչ է։ Բայց տեխնոլոգիա կամ տեխնոլոգի, ինչ որ ալլա մենք պիտի կորզածենք Աստծո բարգին համար։ Եվ հույսով ենք որ միան այսպես ֆիլմով իրար հետ վիդեոյով չխոսենք, ապա անցնապես
իրար հետ լան։ Մենք սիրելիներ պիտի հայտարարենք, երբ որ մեր եկեղեցու դռները բացվին, պիտի հայտարարենք, որ միասնաբար գրքին Աստծո խոսքը սերտենք եւ պաշտամունք ունենանք, որովհետեւ ինչպես ասի Սուկրայինը։ Ուրեմն Սամոս 103 գիտեք սիրելիներ, Սամոս եւ Գգարտայի միտքս հետեւյալ օրինակի եկավ։ Մենք յուրաքանչյուրս վստահ յուրաքանչյուրը աշխատանքի մեջ եք աշխատիկ, անոնք որոնք հանգստյան գոչված են աստվածորդ են, քանի որ դարիներ աշխատեցար եւ հիմա գուզես բդուները վայելել, անոնք որ retirement-ի մեջ են, ասեմ անգլերեն retirement, որ հանգստյան գոչված են եւ դարիներ աշխատած են, աստվածորդնեցես, աստվածե զավակներ, ընտանիքներն աղորդն է, ամեն բան իր ժամանակ ունի։ Հանգստյան գոչվելու է ժամանակը, աշխատանքի է ժամանակը։ Բայց անոնք որոնք տագավին երիտասարդ են եւ Փոնաս երկրի մեջ մինչև 65 տարեկան պետք է աշխատիս, որպեսզի հանգստյան գոչվիս, կամ երբեմն 62 տարեկանին անգլնաս հանգստյան գոչվի։ Բայց հանգստյան չգոչված յուրաքանչյուր աշխատանքն է։ Եվ ինչ աշխատանքի մեջ ալ որ ես, լա բժշկություն, լա պաստապանություն, լա բիզնես, արևդրականություն, ինչ աշխատանքի մեջ լա ուսուցչություն, այս բոլոր աշխատանքներում մեծրերներ կարևոր է որ երբ որ գտիմենք աշխատանքի մեր մտքեն գանչնի հետևյալ հարցումը եթե մենք պիտի կանք եւ մեր աշխատանքը մեր ժամանակը մեր քրդինքը պիտի թափենք այս կազմակերպությանը ով որալի այս կազմակերպությունը կամ ընկերության համար առաջին հարցումը որ մեր մտքեն անշուշտ կանցնի ինչ են օգուտները այս կազմակերպության եթե ես 40 ժամ պիտի աշխատիմ շաբաթը Եվ քրդինք պիտի թափեմ գազամագերբության համար, գազամագերբությունը ինձ համար ինչ պիտի է։ Այո, ամսական պիտի դա վստահաբար, բայց ամսականին հետ նաև ինչ օգուտներ պիտի ստանամ։ Անգլերենով ասեն benefits, what are the benefits։ Ինչ են օգուտները այս գազամագերբության։ Եվ ինչու այս գազամագերբությունը գշեշտե որ եթե դուք մեզի համար աշխատիք, մենք ցեզի համար օգուտներ, benefit-ներ պիտի տանք։ Եկեք մեզի համար աշխատենք։ Գիտեք, այսօրվա Սամոսի մեջ Աստծո խոսքը գսե որ Աստված գսե ինձ վստահիր իմ անունս վարապանե իմ միածին որդիս քու կյանքիդ մեջ ընդունիր եւ այդ շավղի մեջ այդ ջամփայի մեջ կալի այդ ընդրությունը է եւ ինչպես ես միշտ կսեմ քրիստոնեությունը սիրել ընդրություն է մենք ժառանգական քրիստոնյաներ չենք կնալա ժառանգությամբ չէ քրիստոնեություն քրիստոնեությունը հավատք է քայլ է անձնական քայլ է եւ ազատ կամքով գնացանել Չեմ ուզեր գրկնություն ունել, բայց ես ինչպես որ ասի 8 տարեկան հասակից իմ ծնողքս, իմ հայրս ինձի սորվեցուց որ ես քրիստոնեությունը հասկանալով պետք է ընդունեմ։ Բացատրեցին որ բզիկ եղածատենս, մանուկ եղածատենս եկեղեցի եկեղեցի դարին եւ հանդեպ մդրդվեցա ճուրով եւ գիտեք գնկվեցա հայկական եկեղեցի մեջը տրոշմը ստացա Մինչև իսկ Միրոն ստացա, Միրոն ծրավ քահանան իմ վրաս եւ հովիվը իմ վրաս աղոթեց։ Այս բոլորը եղան։ Բայց նաեւ հիշեցուցին զիս որ այդ բոլորը իրենց անձնական որոշումներ։ Իմ ծնողքս զիս եկեղեցի դարին եւ ուրախ եմ որ մայր եկեղեցի դարին եւ հոն ես մգրտվեցա բարդ բդամաստու համար։ Իբր փոքր երախա, իբր բեյբի։ Բայց այն ժամանակ ես անշուշտ գիտակցություն չունեի, չէի հասկանալ թե ինչ եղավ ինձ։ Բայց շնորհակալ եմ իմ ծնողքես, որ առաջին քայլերը արին եկեղեցու մեջ, մայր եկեղեցու մեջ։ Ուրախ եմ անոր։ Բայց երբ որ չափած եղա եւ փոքրիկ 7-8 տարեկան ալգսկսի հասկանալ։ Եվ ես կառաջարկեմ, որ թուն զավակիդ կամ թորնիկիդ 7-8 տարեկանին նստիս եւ իրեն բացատրես, որ մենք քրիստոնյա ազգ ենք, մեր նախահայրերը քրիստոնեություն ընտրեցին որպես հավատք։ Բայց հիմա այդ քայլը դու մի դառնես, դու ժառանգական քրիստոնյա չես կնալու։ Անոր համար եթե ժառանգական չպիտի լաս, ուրեմն այդ որոշումը պիտի առնես, անձնական որոշումը պիտի առնես, եւ դու մի որոշես քրիստոնյա ուզես լալ, եւ ոչ ուզես անհավատ լալ։ Ընդրություն մնա։ Այս ծծող խոսքի մեջ, այս Սամոս 103-ի մեջ նալսե Աստծո խոսքը, ինչպես որ մենք միշտ օգուտ կփնենք, թե ինչ օգուտներ ունին այն գազམ་ագերբություններուն համար որ աշխատին, Աստված կսե եթե դու ինձի համար աշխատիս, իմ որդիս ըլլաս, ես քեզի օգուտներ ունիմ եւ հետեւյալ օգուտները կհիշվի այս 103 Սամոսի մեջ։ Օրդեն դերով իմանցս կսե տալի։ Եվ անոր փարիկները մի մոռնա։ Եկեք այս փարիկներու մասին խոսենք։
անոր փարիկները մի մոնան, անոր օգուտները մի մոնան։ Եվ առաջին օգուտը, առաջին փարիկը երրորդ համարի մեջ կսե դեկավե կուպոլոր անօրենությունը։ Գիտեք սիրելիներ, մենք քավարան երթալով մեկը չի գնար մեր մեղքերը քավել։ Մենք չենք գնար եկեղեցի երթալով մեղքերու թողություն եւ խնդրել, որ մեր մեղքերը քավվին, որովհետեւ անհադը հովիվը, բադվելին, հովիվը կամ քահանան, կամ կաթողիկոսը, կամ փոփը չեն գնար մեր մեղքերը քավել։ Միակ անձը, որ մեղքերը գնա քավել մեր անադեր Հիսուս Քրիստոսն, որովհետեւ իր արյունով միան մարմին դերունական եւ արյուն փրկչական, մարմին դերունական եւ արյուն փրկչականը ոչ քահանան, ոչ բադվելին, ոչ մեկը գրնա արյուն փրկչական ըլլալ, ոչ մեկուն մահով մենք գրնանք փրկել։ Բացի Տեր Հիսուս Քրիստոս, ուրեմն դքավե ու բոլոր անօրենությունները։ Գնաս Երևանից սիրելիս, այս աշխարհի վրա Աստված կսե մի ապրիս եւ փոխան մտածելու որ ես մեղավոր եմ, ես չեմ գրնար, իմ մեղքեր չեն գրնարներ։ Եվ շատ անգամ կբադա, երբեմն կխոսիմ մարդիկ եկեղեցի գարավիրը, մրամ եկեղեցի Աստծո խոսքը հայկական եկեղեցի է, երկուր եւ եղբայրներ քույրերու ծանոթացիլ Աստծո խոսքը սերնենք։ Շատ անգամ մարդիկ կան, գսեն որ պատվելի մենք այնքան մեղավոր ենք, որ չենք գնար եկեղեցի ներս մտնել։ Սկսեն որ որքան որ ալ մեղավոր ես, Աստված կխոստանա որ քո մեղքերը դիպնեն։ Եվ իրենց օրինակը գտամ, խաչին վրայ ավազակը, որ արժանի էր մահվան, երբ որ Հիսուսի նայեց, երբ որ իր թեմքը Հիսուսի դարձած, եւ սա դեր հիշեցիս հավիտենականության մեջ, քո արքայության մեջ։ Հիսուսը ասավ, այսօր դու դրախտի մեջ մի դառնաս։ Ինչ քեղեցիկ է, չէ՞։ Ինչ քեզ այդ քո ավազակը, որ արժանի էր մահվան, որ պիտի մահանար եւ դժոխք պիտի երթար։ Վերջին վարյանին երբ ըսկաց եւ ընդունեց որ ինք մեղավոր եւ Հիսուսի եկավ երեսը ուղղությունը տևի Հիսուսի դարձուց Հիսուս վարյանական իր դերունական մարմինով եւ փրկչական արյունով այդ խաչին վրայի իրեն հավիտենականություն տվավ։ Սիրելիս, որքան որալ մեղավոր ես, որքան որալ քողավազակ ես, որքան որալ մեղքեր գործած ես, Աստված քեզի գները իր որդվի միջոց եւ խոստացած է որ գները եւ անիկա օգուտները մեկն է եւ ոչ թե միան գները քո անօրենություն կսե բժշկի ու բոլոր հիվանդությունները գիտեք սիրան երբ որ հիվանդը լամ ես բժշկին գերտամ չեմ աղոթի որովհետեւ գիտեմ որ բժշկի ինձ շիդակ թեորայքը վիտա գիտեմ որ շիդակ պայմաններով պիտի ինձ բուժում առաջանի բայց երբ որ հիվանդությունը կավրաս որ բժիշկները օրը ինձ ետեցեն որ չեն կրնար քեզի այլևս բժշկել այն ժամանակ ես գիտեմ որ ովքեր այնինչ որ բժիշկներուն եւ մարդկային ցեվով անգարելի է կողմդ կարելի է այն ժամանակ իրեն դիտել բայց նաեւ այս ալսեմ որ երբեմն Աստված մեզի լման բժշկություն պիտի չտա որովհետեւ իր գամքին եթե իր գամքի մեջն է մեզ կրնա բժշկել բայց եթե իր գամքի մեջը չէ եւ ինքը մեզի գուզե ուրիշ բատկամ մտալ Սա մեր իր շնորհքը մեզի ցույց տալ եւ ասել որ ավելի կարեւոր է որ դու հոգեբես բրգվես քան դե ֆիզիկաբես այն ժամանակ մենք Աստծո հետ կեսենք ու գամքը օրտնյալը լավներ ինչպես որ գուզես ու գամքը օրտնյալը Աստված գնա բժշկել անշուշտ Աստված գնա կորոնավիրուսը վերցնել անշուշտ բայց մի վերցնե չեմ անիկա իր գամքն է ինք գիտե թե ինչպես պիտի է անիկա բայց գիտեմ որ եթե իրեն վստահին զիս պիտի փրկե եւ գիտեմ որ այս ժամանակավոր մարմինը հավիտենականություն պիտի ունենա որովհետեւ ինձի այդ իր շնորհքը պիտի տա երրորդ սա պիտի կյանքդ ապագանությունեն պիտի ազատե ապագանությունը 5 դագարանի մեջ ավելի թարգմանության եթե նայենք ապագանություն բառը չէ ապագանություն ավելի դժոխք է այսինքն այնտեղ ուր հավիտենական գորուստ է Երբ որ եբրայերն կարգել the pit գորուստ ավելի դժոխային վիճակ հավիտենական գորուստ բայց մենք եթե Աստծո վստահենք եւ իր որդին ընդունենք մենք հավիտենական փրկություն ունենք եւ ոչ թե գորուստ եւ վերջապես քեզ պիտի ողորմությունով ու քթությունով իլեցնեմ ողորմության եւ քթության տարբերությունը հետեւյալն է Աստված
կտասեր Աստված է եւ Աստված եթե կտասեր չլար իր միածինը չեր ղրկեր քանի որ ողորմացող Աստված է մեր մեղքերը եւ տեսավ մենք որ մենք աննազանդ գտնվեցանք ողորմեցավ եւ իր քութը շարժեցավ եւ սա փոխանակ հավիտենապես դանչվելու սա ես քեզի հավիտենական կյանք պիտի տամ որթուն հավիտենապես ապրի ինչ քեղեցիկ է չէ հավիտենական կյանք ոչ թե ժամանակավոր կյանք հավիտենական կյանք օրհնե դերով իմանցս եւ անոր բարիկներն այսօր կուզեմ որ Աստծո բարիկները հիշեցրին եւ երբ որ իր զավակը գտարնաս եթե դագավին չես այսօր երբ գաղութեմ քուսիդդ բաց եւ անոր դարձիր որովհետեւ քեզի այս օգուտները այս հավիտենական օգուտները բժշկություն գրգություն հավիտենական կյանքի անթորություն հավիտենական կյանքի ժառանգություն Աստծո զավակ լալու առանձնաշնորհ այս բոլորը ունենաս աղոթենք երկնավոր Հեր գաղոթենք ինչպես ամեն անգամ յուրաքանչյուր հայորդի համար որ դակավին անորոշության մեջ է եւ իր կյանքը թեւի աբագանություն գերտա ովդեր թուն դեսես եկեք ինձի օգնածներ եւ բեռնավորվածներ կյանքի եւ ես ցեզի հավիտենական կյանք պիտամ հավիտենական հանգիստ պիտամ եւ ովդեր այսօր գաղոթեմ յուրաքանչյուր հայորդին եղբայր քույրերուս համար որոնք անորոշության մեջ են եւ դակամին քեզ չեն ճաշտա որ այսօր իրենց սիրտը բան ուր որ ալանան հայրենիքի մեջ միջին արևելքի մեջ ամերիկայի մեջ որ անոնք քեզի դառնան որովհետեւ դունասին ան ասկը որ Աստծո կհավատա այն ասկը Աստված կսիրե այն ասկը պիտի փրկվի այն ասկը պիտի զորանա այն ասկը պիտի զորանա եւ հավիտենապես պիտի ապրի ովդեր մենք կուզենք տալ ասկմը որ քեզի կհավատա եւ քեզի կուսան բայց գաղոթենք եւ կխնդրենք որ այդ ասկը յուրաքանչյուր անհատով կսկսի յուրաքանչյուր անհատ քեզի համար կարեւոր է գաղոթենք որ ովդեր եթե անհատ մգա այսօր որ ասպատկամդ կլսե եւ դակավին քեզ չճանչնար որ այսօր իր սիրտը քեզի բան գաղոթենք համայն մեր հայ ասկին համար որ անոնք փրկվին որ անոնք քեզի դառնան երանելի են այն ասկերը որոնք Աստծո գուսան անոնք պիտի փրկվին եւ անոնք պիտի հավիտենապես ապրեն այսօր ովդեր թուն այդ անհատը որ քեզ չճանչնար անոր համար գաղոթենք եւ գաղոթենք մեր բոլոր հավատացյալ եղբայրքույրերուն համար որոնք խոսքը կքարոզեն որոնք գաղոթեն որոնք գիշեր ցերեկ կաշխատին որովհետեւ մեր եղբայրքույրերը քեզի առաջնորդեն օրհնե մեր ասկը օրհնե մեր ժողովուրդը եւ այս գաղոթեմ անուն Հոր եւ Որդու եւ Հոգու Սրբով օրհնյալ լաս ամեն Սիրելիներ մինչև մյուս կիրակի գաղոթեմ որ ուրախ առողջ շաբաթ մոնենակ Աստված օրհնե ցեզ Աստված օրհնե մեր հայասկը աղոթենք մեր հայասկին համար աղոթենք մեր եկեղեցիներուն համար որոնք կամաց պիտի բացվին որ Աստված մեզ համախմբե մեր հայ եկեղեցվո կմբեթին դակ Ըլլան առաքելական Ըլլան ավետարանական Ըլլան կաթողիկ է ուր որ հայեր հավաքված օրհնություն Ըլլան եւ աղոթենք որ Աստված օրհնություն ունի մեզ մինչև մյուս կիրակի ցերեսություն լսենք եւ Աստված ցեզ օրհնյալ շաբաթ մտա ամեն